Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը դիմել է ժողովրդին։ Երկրի ղեկավարը շնորհավորել է հայրենակիցներին Ադրբեջանի Աղդամի շրջանի օկուպացիայից ազատման կապակցությամբ։ Դիմելով Աղդամի շրջանի բնակիչներին, նախագահ Իլհամ Ալիևը հայտարարել է, որ նրանք այլևս հարկադիր վերաբնակներ չեն։ Աղդամի շրջանի օկուպացիայից ազատումը հանդիսանում է նոյեմբերի 10-ին ստորագրված Երակոմ հայտարարության արդյունքը։ Նախագահը հիշեցրել է, որ նա բազմիցս ասել է, որ հայ-ադրբեջանական հակամարտության կարգավորումը հնարավոր է ինչպես քաղաքական, այնպես էլ ռազմական ճանապարհով։ Երկար տարիներ Բաքուն փորձում էր քաղաքական ճանապարհով լուծել այս հարցը, սակայն ամբողջ աշխարհը տեսավ, որ հենց Հայաստանի դիրքորոշման պատճառով էլ այդ հարցը չգտավ իր լուծումը, և ռազմական ճանապարհով դրա լուծումը Ադրբեջանի օրինական իրավունքն էր։ Ermenistan diktatoru bunkerde otura otura özünü tamamıyla dünyadan, öz halkından tecrid edip Հայաստանի դիկտատորը թաքնվել էր բունկերում, ամբողջովին մեկուսացվել էր աշխարհից և սեփական ժողովրդից, իսկ Ադրբեջանում ժողովուրդն ու իշխանությունները միասնական էին։ Ահա թե ինչու է տարբերությունը։ Ադրբեջանական ժողովուրդը հավանաբար հիշում է, որ վերջին 3-4 տարում ելույթների ժամանակ բազմիցս ասել են, որ աշխարհը փոխվում է, միջազգային իրավունքը չի աշխատում, առաջին պլան է մղվում ուժի գործոնը։ Գերակա է, ով ուժեղ է, նա էլ ճիշտ է սկզբունքը։ Այս ամենը կարելի է լսել իմ ելույթներում, քանի որ ես ճիշտ էի վերլուծել միջազգային դրությունը։ Մենք ուժ կուտակեցինք և պետ եղած պահին հարվածեցինք, ջարդեցինք թշնամու գլուխը, այնպես ջարդեցինք, որ նա դա հավերժ կհիշի։ Ադրբեջանական ժողովուրդը հաղթած ժողովուրդ է, ադրբեջանական բանակը հաղթած բանակ է, մենք հաղթեցինք ռազմիդաշտում, քաղաքական հարթությունում, օկուպացիայից ազատագրեցինք մեր հողերը։ Այժմ Աղդամի համար նոր ժամանակաշրջան է սկսվում։ Երկրի ղեկավարը ընդգծել է, որ առջևում կան տարածաշրջանի վերականգնման բազմաթիվ ծրագրեր։ Օկուպացված տարածքներում հակառակորդը ոչնչացրել է բոլոր ենթակառուցվածքային օբյեկտները։ Օկուպացված հողերում ամեն ինչ ավերվել է։ Մամուլը լուսաբանել է իմ այցը Ֆիզուլիի և Ջաբրայիլի շրջաններ, և բոլորը, ողջ աշխարհը տեսավ, թե ինչպիսի գազանած թշնամու հետ ենք մենք բախվել։ Ոչ Ջաբրայիլում, ոչ էլ Ֆիզուլիում գոնե մեկ կանգուն շինություն չի մնացել։ Գազազած թշնամին ավերել է բոլոր շենքերը, տները, պատմական հուշարձանները, կրոնական հուշարձանները։ Գտնվելով այդ ավերակների մեջ, ես դիմեցի ադրբեջանական ժողովրդին ու ասացի, մենք կվերականգնենք այս հողերը, այս քաղաքները, այս գյուղերը։ Հայերը կարծում էին, որ ավերումներից հետո ադրբեջանական բնակչությունը երբեք չի վերադառնա այս հողեր։ Նրանք սխալվեցին, նրանք չգիտեն, որ ադրբեջանական ժողովրդի սրտում հարազատ հողերը ապրում և ապրելու են հավերժ։ Մենք վերականգնենք նաև Աղդամ քաղաքը, մշակվելու է գլխավոր հատակագիծ, ներգրավելու են մասնագետներ, պլանային կարգով կիրականացվեն ենթակառուցվածքային նախագծեր, կկառուցվեն վարչական շենքեր, սոցիալական օբյեկտներ, ճանապարհներ, կիրականացվեն այլ անհրաժեշտ աշխատանքներ։ Այնտեղ վերադառնալու համար պետություն անհրաժեշտ աջակցություն կցուցաբերի քաղաքացիներին։ Աղդամի ազատագրումը օկուպացիայից հնարավոր դարձավ ադրբեջանական բանակի ռազմական փարահեղ հաղթանակի արդյունքով։ Նախագահ Իլհամ Ալիևը ընդգծել է, որ եթե Ադրբեջանը պատերազմի դաշտում պարտության չմատներ Հայաստանին, ապա օկուպացիոն զորքերը իրենց կամքով չէին հեռանա ադրբեջանական հողերից։ Այսօր անսահման հպարտության զգացումով ես փոխանցում և իմ ժողովրդին հայտնում եմ Աղդամի ազատագրման մասին։ Համոզված եմ, որ մեր անցած օրերը, պահերը հավերժ կմնան յուրաքանչյուր ադրբեջանցու հիշողության մեջ։
Մենք գրում ենք պատմություն, նոր պատմություն։ Մենք գրում ենք մեր ժողովրդի, մեր երկրի նոր փառահեղ պատմությունը, սա հաղթանակի պատմությունը։ Դրանից հետո մենք առաջին հերթին պետք է ապահովենք մեր քաղաքացիների վերադարձ օկուպացիայից ազատագրված հողեր։ Մենք պետք է մոբիլիզացնենք մեր ամբողջ ուժերը։ Մենք պետք է մոբիլիզացնենք բոլոր նյութական հնարավորությունները, որպեսզի շուտով մեր քաղաքացիները վերադառնան հայրենի հողեր։ Իմ սիրելի ժողովուրդ, սիրելի ադրբիջանցիներ, ուզում եմ մեկ անգամ ևս սրտան շնորհավորել ձեզ այս հիանալի պատմական իրադարձության կապակցությամբ։ Մաղթում եմ ձեզ առողջություն և երջանկություն։ Աղդամը մերն է, Ղարաբաղն Ադրբիջանն է։ Աղդամ bizimdir, Ղարաբաղ Ադրբիջանն է։